Ադրբեջանական կողմը այսօր գիշերվանից սկսած Գորիս Կապան ճանապարհին մաքսակետեր կտեղադրի, հայկական կողմը ևս ճանապարհի այդ հատվածում կտեղադրի մաքսային և սամանային հսկողության գործառույթներ իրականացնող կետեր։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայկական կողմը ևս համապատասխան քայլեր կձեռնարկի, այսինքն ճանապարհի այդ հատվածում ևս կտեղադրի մաքսային և սահմանային հսկողության գործառույթներ իրականացնող կետեր, և այդ աշխատանքները մենք նախապես արդեն սկսել ենք, որպեսզի այդ ուղղությամբ աշխատենք, բայց քանի որ ինչպես հայտարարվեց արդեն պատրաստ է Կապան Տաթև ճանապարհը, այնտեղից էլ կամ Գորիս կամ Երևան, կարելի ասել անվտանգ շահագործող ճանապարհ ունենք, այլընտրանքային ճանապարհ այլևս պատրաստ է, այն պատրաստ է ինչպես ապրանքներ տեղափոխելու, այնպես էլ այլ տեսակի ցանկացած ավտոմեքենայի համար ճանապարհը օգտագործելի է։ Հայաստանի մարդիրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Facebook-յան իր էջում հարցեր է ուղել Արմեն Գրիգորյանին. Ինչպես են Գորիս Կապան ճանապարհով երթևեկող Հայաստանի բնակիչները կամ օտարերկրացիները պաշտպանելու իրենց իրավունքները։ Իդեպ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժը այս լուրից ոգեշնչված այսօր առավոտյան հարահավաք է նախաձեռնել Հանրապետության հրապարակում։ Երևանի քանաքերթ թաղամասում այսօր գիշեր կրակոցներ են հնչել, ինչի հետևանքով 4 քաղաքացի է սպանվել։ Նախնական տեղեկություններով տանը հայտնաբերված սպանվածներից մեկը քրեական աշխարհում հայտնի քանաքերթի տույն է։ Ըստ մամուլի հրապարակումների սպանության մեջ կասկածվում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուր Սիմոնյանի որդին, որը բոլորին հայտնի է Տյուշ անունով։ Իդեպ կրակոցները հնչել են հենց նախկին պատգամավորի տանը։ Ավելի ուշ հրապարակումներ եղան, որ սպանվել է նաև հենց ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուր Սիմոնյանը։ Դեպքի վայրում հայտնաբերվել են մի քանի տեսակի զենքեր, կրակված պարկուշներ, դանակ, արնանման հետքեր։ Փարիզում կայացել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեհուն Բայրամովի հանդիպումը, նրանք քննարկել են Երևանի և Բաքվի միջև հարաբերությունների կարգավորման հարցը, այս մասին հաղորդում է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Բանակցությունները կայացել են ԵՀԿ Միսկի խմբի համանախագահներ Իգոր Խովայևի, Անդրյու Շոֆերի և Բրիս Ռոքֆոյի մասնակցությամբ։ Բանակցություններին մասնակցել է նաև ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկը։ Մինչ Ջեհուն Բայրամովի հետ հանդիպումը, աշխատանքային այցով Փարիզում գտնվող արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Ֆրանսիայի արտգործնախարար Ժան-Իվ Լեդրյանի հետ։ Հանդիպանը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող մի շարք հարցեր։ Միրզոյանը շեշտել է, որ հակամարտության համապարփակ և տևական լուծումը հնարավոր է միայն Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո խաղաղ բանակցությունների միջոցով։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը կարևորել է ռազմագերիների շուտափույթ վերադարձը։ Հարարները քննարկել են նաև հայ-ֆրանսիական հարաբերությունների հետագա խորացմանը վերաբերող հարցեր։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության կողմից 60 հայ զինծառայողների շրջափակման մեջ հայտնվելու և միայն ռուսական կողմի միջնորդությամբ ազատ արձակվելու մասին հաղորդագրությունը։ Ավելին, ըստ պաշտպանության նախարարության, Սև Լճի տարածքում ադրբեջանական կողմի սադրանքին հաջորդած հայկական զինված ուժերի ստորաբաժանումների գործողություններից հետո ադրբեջանական զինված ուժերը դիմել են ռուսական կողմին։ Իրադրությունը հանգուցալուծելու խնդրանքով և հենց ռուսական կողմի ակտիվ աշխատանքի շնորհիվ է հաջողվել կայունացնել իրադրությունը։ Պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ իրադրությունը Սև Լճի տարածքում գտնվում է հայկական զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Թեև Ղարաբաղյան երկրորդ պատերազմը կանգ է առել, սակայն հակամարտության հետ կապված բազմաթիվ հարցեր դեռ պետք է լուծվեն։ Առաջ շարժվելու դեպի բանակցված համապարփակ և կայուն կարգավորում, հայտարարում է Եվրամիությունը։ Բրյուսելը կոչ է անում կողմերին խստորեն հարգել հրադադարը, անհապաղ ազատ արձակել բոլոր ձերբակալվածներին, լիակատար համագործակցություն ծավալել ականազերծման և սամանային շրջաններում լարվածությունը թուլացնելու ուղղությամբ, առաջնայելով ավելի քան 30 տարի շարունակվող հակամարտությանն ու
ապրապանքին վերջ տալու համար անհրաժեշտ է համապարփակ կարգավորում։ Այդ նպատակին հասնելու համար Եվրամիությունը կշարունակի ակտիվ կապի մեջ լինել միջազգային դաշնակիցների, մասնավորապես ԵՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ, և լիովին աջակցում են նրանց մանդատին Հայաստանի և Ադրբեջանի միջև դեռևս չլուծված խնդիրների համապարփակ լուծումը գտնելու համար, հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելի խոսնակ Պիտեր Ստանոն։ Աշխատանքային այցով Մոսկվայում գտնվող Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Դրա ընթացքում քննարկվել է օրակարգում ընդգրկված 20-ից ավելի հարց, այդ թվում պաշտպանական ոլորտում բազմակողմ փոխգործակցության զարգացման, ՀՈՊ Միացյալ Համակարգի համատեղ համակարգչային հրամանատարաշտաբային զորավարժության անցկացման, զինված ուժերի համար զինվորական կադրերի համատեղ պատրաստման և այլ հարցեր։ Լյուքսեմբուրգի խորհրդարանը միաձայն բանաձև է ընդունել, որով կոչի անում կառավարությունը չսատարել Ադրբեջանի և Եվրոպական Միության միջև համագործակցության խորացմանը, մինչև Ադրբեջանում ապօրինաբար պահվող բոլոր հայ ռազմագերիներ և քաղաքացիական անձինք չհայրենադարձվեն։ Այս մասին տեղեկացնում է Նիդերլանդներում Հայաստանի դեսպանությունը։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը և կապանում կայանալիք դիմադրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Դավիթ Դանելյանն այցելել են Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, հանդիպում ունեցել անձնակազմի հետ։ Ժողովի ընթացքում Պապիկյանը պատասխանել է հարցերի, ներկայացրել առաջիկա ծրագրերը և խոսել նախատեսվող նախագծերի մասին։ Ազգիձային կուսակցության ղեկավար Երկիչ Մեր Արմենյան Մատենադարանի տարածքում հացադուլ է հայտարարել և պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այդ մասին նա հայտարարել է Facebook-յան իր էջում։